Black Call ընկերության հիմնադիր տնորեն, սննդաբան Լիլիթ Բասյանը տարիներ շարունակ օգնում է մարդկանց ազատվել ավելորդ քաշից և բարելավում իրենց կյանքի որակը։ Նրա գրագետ խորհուրդներով բազմաթիվ մարդիկ սովորել են ճիշտ սնվել և հասկացել են դրա կարևորությունը։ Լիլիթը մշակում է սնվելու անհատական ձրագիր յուրաքանչյուրի համար, ինչը թույլ է տալիս առավել արդյունավետ պայքարել ավելորդ կիլոգրամների դեմ։ Black Call ընկերությունն արտադրում է հաց, լավաշ, հրուշակեղեն, անգամ կաթնամթերք, որոնց հիմնական բաղադրիչը ակտիվացված ածուխն է։ Լիլիթը նաև «Նոր կյանք, նոր մարմնում» գրքի հեղինակն է, գիրք, որն անտարբեր չի կարող թողնել և ոչ մի ընթերցողի։ Black Call ապրանքանիշ։